ընդամենը մի քանի ամիս առաջ 14-ամյա Բորիսի կյանքը սովորական էր, Արցախյան գույներով ու կապույտ երկնքով։ Պատերազմը բոլորիս կյանքը շրջեց գլխիվայր ու ստիպեց ապրել մեկ այլ իրականության մեջ, նոր կանոններով, բայց մեկ գաղափարով՝ հաղթանակ, հանուն, խաղաղության։ Արցախում պայթած ռումբերի ձայները 14-ամյա Բորիսին, մայրիկի և 4-ամյա եղբոր հետ ստիպեցին բռնել Երևանի ճամփան, հերվում թողնելով հայրենի Հադրութի սահմանապահ տունն ու առաջնագծում կռվող հայրիկին։ Երևանում էլ սպասող ունեին հորաքույրը, ով էլ դարձավ արցախցի բիզնեսմեն Բորիսի մոտիվացիան ու շարժիչ ուժը։ Երբ եկա Երևան, որոշեցի, որ պետք է փող աշխատեմ, որ կարողանամ ընտանիք պահել, տենց բացեցի, որ քուրս առաջարկեց, ես եմ ընդունեցի։ Ղարաբաղում հավաքած մի քիչ գումար էր, որ 100 000 ուզում էի համար նոթբուք առնել, բայց երբ եկածտե որոշեցի այդ գումարով խանութ բացեմ։ Նոթբուքը չուշացավ նվերի տեսքով, բայց մինչ այդ բիզնեսն առաջին օրերին դեռ լուռ էր, մինչ հորաքրոջ միջամտությունը։ Որ քուրս երաժշտություն մասին մի քանի բան գրեց, հետո շատ պատվիրել, գրել։ Open Shop-ի հավանումներն ու տարածումները ճուշացան, գնորդների քանակն էլ մի քանի անգամ ավելացավ։ Որ քույրիս գիրքն է, անունը Արփի Վանյան, ինքնագրել, դնում եմ խանութիս մեջ, վաճառում։ Ամենաշատը բլոգնոտներին ածախում, մնացածն է նորմալ։ Վաճառում է ամեն ինչ, կենցաղային առարկաներից մինչև նոթատետրեր։ Ոգևորող խոսքերի հետ մեկտեղ նաև համագործակցության առաջարկներն են։ Առաջարկեցին բլոգնոտներ տալ, առաջինը մի քանի հատ բլոգնոտ տվեցին, որ դնեմ խանութի մեջ, տեսնեմ առնում են թե չէ։ Երբ որ տեսա, որ շատ են պատվիրում, սկսեցի արդեն գնել։ Բորիսն ինքն է ընտրում իրերը, լուսանկարում ու տեղադրում էջում։ Բիզնես հաջողությունների գրավականը նաև ծնողների ոգևորող խոսքերն էին, հատկապես սահմանապահ հայրիկինը։ Առաջին անգամ որ ասացի, ուրախացավ, ասաց հիմա տանտղամարդը դու ես, պիտի ընտանիք պահես։ Քչախոս Բորիսին փորձում ենք մտովի տեղափոխել հայրենի Հադրութ։ Տանն եմ կարոտել, ընկերներիս։ Լռում է, հույզերը ներսում պահում ու աչքերով ժպտում։ Այսօր բիզնեսի ոլորտում փոքրիկ քայլեր անող Բորիսը հետագայում էլ զբաղվելու է այս գործով, արդեն հենց հայրենի Արցախից, իսկ ամենից առաջ այլ, ավելի կարևոր անելիք ունի։ Հայրիկը ասաց, որ տանն էլ են խփել, բայց որ կրիվը պրծնի, ես անպայման վերադառնալու ու վերակառուցեմ տունը։ 14-ամյա Բորիսն աշխատելու, արարելու և ստեղծելու իր ձգտմամբ այսօր հաղթական խճանկարի մի դետալն է, բոլորիս մտքում ապրող այս երազանքով։ Կրիվը շուտ պրծնի, հետ ամենակ։ Աննա Գարեգինյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրամ բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։